Հայկ Թորոյանը գրում է. Ադրբեջանական կայքերում հայ ազգանունով նոր հերոս է հայտնվել։ Ադրբեջանական կայքերը միմյանց հեռ չտալով հրապարակում են մի հոդված, որտեղ առավոտին նախկին լրագրող Ոսկան Սարգսյանը Facebook-յան իր էջում պրո-ադրբեջանա-ռուսական կեղծ ու խայտառակ գրառում է կատարել։ Այդ երևույթը իր գրառման հոդվածում գրել է, որ Տավուշի մարզում սկսվել է 25-օրյա զորավարժության մասնակիցների հավաքագրում, ու այդ թեմայի շուրջ մասնավորապես խայտարակելով Հայաստանը, հայոց բանակը, հայ զինվորի մարտունակությունը գրում է, որ իբրև Նիկոլ Փաշինյանի իշխանությունների պաշտպանության նախարարության անվստահության պայմաններում սահմանամերջ շրջանների տղամարդիկ չեն ցանկանում մասնակցել այդ ուսումնամարզական հավաքներին։ Ու այսպես երկար գրառում կատարելով, կեղծ պրո-ադրբեջանական հոդված հրապարակելով, ադրբեջանական լրատվական կայքերում Ոսկան Սարգսյան ծնունդին ադրբեջանցիները շնորհակալություն են հայտում, որ օգնում են իրենց և նման տեղեկություններ են փոխանցում, չնայած որ ամբողջովին կեղծ է։ Ոսկանի նման թյուրիմացությունների հոդվածներով Ադրբեջանում կարող է մտալոր ձևավորվել, որ եթե իրենք փորձեն ագրեսիա ցուցաբերել Հայաստանի նկատմամբ, ապա հայ ազգը փախնելու է, թողնելով իր տունն ու հողը։ Բայց ես պետք է հիասթափեցնեմ թե ոսկանին, թե ադրբեջանցիներին։ Փաստելով այն մասին, որ Հայաստանի ժողովուրդը փախնող չէ, որ հայ ժողովուրդը երկիր մոլորակի վրա այն միակ ազգն է, որի երկրում երբ պատերազմ է լինում, ապա հայերը ոչ թե փախնում են, այլ ամբողջ սփյուռքից բռունցք դարձած վերադառնում են և ամեն գնով փորձում են հասնել առաջնագիծ, չնայելով այն հանգամանքին, որ Հայաստանի Հանրապետությունում 5-րդ շարացյան պակաս չկա, ներքին տականքների և դասալիքների պակաս չկա։ Եթե նույնիսկ կան մարդիկ, որոնք օբյեկտիվ պատճառներով չեն ցանկանում կամ չեն կարողանում համակերպել այդ 25-օրյա զորավարժության հավաքներին մասնակցելու, դա չի նշանակում, որ մարդիկ պատրաստ են իրենց գյուղն ու տունը զիջել թշնամուն, ոսկանի, ադրբեջանական բարեկամներին և հեռանալ։ Վստահ ասում եմ, Աստված մի արած է, եթե Ալիևը համարձակվի նոր ագրեսիա ցուցաբերել Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ, ապա Հայաստանի Հանրապետության ներքին տականքներին չհաշված Սերժի, Ռոբի, Դաշնակների 5-րդ շարասյանը չհաշված հայ ազգի 95%-ը կին թե տղամարդ, փոքր թե մեծ, մինչև մահ կռիվ կտան, բայց երբեք չեն փախնի։ Ռուսն ու Դաշնակ Քոչարյանը ոչ չլինեին, մենք վաղուց Ադրբեջանին կերած կլինեինք։ Հայկ Թորոյան։ Հազարավոր հայեր սրտի թրթիրով սպասում են, թե ինչ կլինի, թույլ կտան, թե ոչ։ ԵՄ դիտորդները տեղում են հետևում. Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության այս քայլը որակել է սադրանք և շոու։ Մեր ոչ բարով ընդդիմությունն էլ հետ չմնալով Ադրբեջանից նույնպես որակել է ցուցադրական քայլ և շոու։ Ադրբեջանի գնահատականը հասկանալի է, բայց երեք հրապարակում Արցախ փրկողներին ինչու դուր չի եկել Բեռների տեղափոխման այսքան ցուցադրական չեկերտավոր լուսաբանումը։ Միայն հիմարը չի հասկանում, որ պետք է ամբողջ աշխարհով մեկ գոռալ ու ցուցադրել, որ Հայաստանի Հանրապետությունը առաջին անհրաժեշտության պարեն դեղորայք ու մանկական սնունդ է ուղարկել, իսկ Ադրբեջանը խոչընդոտում է. Դե գնացեք ու աշխարհով մեկ համացանցի հնարավոր ու անհնար հարթակներում գոռացեք. Ադրբեջանը թույլ չի տալիս դեղ ու մանկական սնունդ հասցնենք արցախցիներին։ Չնայած ճիշտ էլ անում եք, բայց ես պետքա տակ ձերժած։ Ադրբեջանի հետ հավասար Հայաստանի Հանրապետության իշխանություններին մեղադրեք արցախցիներին օգնելու համար։ Այդա հրաշալի է ստացվում։ Նարին Փալյակյան։ Սա գրում եմ հատուկ կամ նաև այն երիտասարդների համար, ովքեր արցախյան առաջին պատերազմի ժամանակ կամ ծնված չեն եղել, կամ էլ շատ փոքր են եղել և ոչինչ չեն հիշում։ Առաջին պատերազմի տարիներին հայ ժողովուրդը սարսափելի տանջանքների և փորձությունների միջով անցավ։ Փորձություններ մոր և հոր համար, թե սովի, ծարավի, մթի ժամանակ ինչպիսի վարկ դրսևորեն և ինչպես կպահեն իրենց երեխաներին։ Երիտասարդները չգիտեն, որ մի հաց առնելու համար պիտի բախտդ այնքան բերեր, որ ինչ-որ մեկը գիշերվա կեսին դուռը թակեր և զգուշացներ, թե որ հացի խանութն շուտով հաց ստանալու ու դու աղոթելով արագ վազեիր մի քանի կիլոմետր, որ քեզ հաց հասներ։ Այսօրվա երիտասարդները չգիտեն, չեն էլ պատկերացնում, թե գիշերվա պատահական ժամին, երբ հոսանք էին տալիս, այն էլ մեկ ժամով, ոնց էին սոված երեխաները մոր եփած վերմիշելի հոտից արթնանում և ուրախ-ուրախ վազում խոհանոց։ Նրանք նաև չեն պատկերացնում, թե ոնց կարելի է սառնամանիքին դույլերով մի քանի կիլոմետր քայլել, ջրի հերթ կանգնել ժամերով, ծանր դույլերով, սայթաքելով վերադառնալ և մի քանի հարկ բարձրացնել տուն։
իսկ սիրելի երիտասարդներ, գոնե պատկերացնում եք ինչ է նշանակում մոմի լույսի տակ տարիներով դասանել և կորցնել տեսողությունը, վառարանի շուրջ մի սենյակում հավաքվել ամբողջ դպրոցով ու դասանել, պատկերացնում եք, գան դպրոց ուսուցիչներ Ղարաբաղից և ձեզ դաս սովորեցնելու փոխարեն անից են, որ իրենց խաղաղ կյանքը մենք փչացրինք ու այն պարագայում, երբ քոտան լուսամոտից ամեն օր զոհվածների դիակները տեղափոխող զինվորական մեքենաները գնում էին դեպի Եռաբլուր։ Երբևէ եղել եք Եռաբլուրում երեխա տարիքում, որտեղ ձեր աչքի առաջ ֆիդայիները իրենց զոհված ընկերոջ Շիրիմին վրեժ են լուծում թշնամուց։ Այս բոլոր ծանր և դաժան փորձությունները մեր ծնողները պատվով են անցել, առանց որևէ մեկին անիծելու, հայհոյելու, վիրավորելու, որի համար ես խոնարհվում եմ առաջինը իմ ծնողների առաջ։ Ինչու եմ այսքանը գրում, որ չնստեք ու անկապ ասեք, թե այսօրվա իշխանությունը պարակտում է արցախցի, հայաստանցի։ Եպ այդ պարակտումը սկսել է, այսօրվա իշխանության մեծամասնությունները երեխաներ են եղել։ Սովորեք չորը թացից տարբերել։ Չեք տարբերում, լռեք։ Քրիստինե Վարդանյան։ Այդ անամոդ Եվրոպան այդպես էլ չի հասկանում, որ ռուսի ու թուրքի փակած ճանապարհները ինքը պետք է բացի, ոչ թե փակողները։ Ես չեմ ասում, Լարիսկան է ասում, Ալավերդյան։ Ինքը ուղիղ 10 տարի առաջ էլ իրեն կոտորում էր, երթում պատառ էր ուտում, թե Հայաստանը գաղութացված չէ։ Տիկինը տեսողության ու լսողության խնդիր ունի։ Մեկը լիներ ասեր, «Այ տիկին, դու մեղ չունես, որ մշտական դեժավյուի մեջ ես. Մենք ենք մեղավոր, որ թույլ ենք տվել, որ այդ խելքով ու այդ մտահորիզոնով Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպանը լինես. Հիշում եմ այդ տարիներին ոնց էիր պաշտպանում, հիշում եմ նաև, թե այդ տարիներին ինչքան մարդ էր սպանվում»։ Սյուզան Սիմոնյան։ Լավ էլի, պարոն Փաշինյան, բավական էլի, ինչ ՌԴ, առավել եւս կայուն ՌԴ, ՌԴ-ն երբ կայուն է եղել, Հայաստանը պատերազմի մեջ եղել, երբ ՌԴ-ն կայուն է եղել, Հայաստանից մի բան պոկել, թուրքերին ու ազերին է տվել, ու մեր Հայաստանի հաշվին է, որ ինքը կայուն է եղել։ Միթե ՌԴ-ն կայուն չէր, եւ 2020 թվականին Ադրբեջանը ագրեսիվ գործողություններ իրականացրեց Արցախի եւ հենց Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ։ ՌԴ-ի կայուն տարիներին քանի հայ երիտասարդ է սպանվել ագրեսիվ բռնապետական Ադրբեջանի կողմից։ ՌԴ-ն կայուն էր, երբ Հայաստանում 44 օրը անկայուն էր։ Խնդրում եմ, վերջ տվեք ՌԴ-ի անունը տալ։ Խնդրում եմ, դադարեցրեք ՌԴ-ին սրբացնել։ Համարձակորեն բարձրաձայն հայտարարեք, որ Հայաստանում կա հանրային պահանջ՝ դուրս գալ հապկից, դուրս գալ ԵԱՏՄ կազմից, Հայաստանից դուրս բերել Ալիևի ջրաղացին ջուր լցնող ռուս սահմանապահներին և հստակ դիրքորոշում հայտնել, որ Հայաստանը իր երկիրը բերում քաղաքակրթությունը, քաղաքակիրթ աշխարհին։ ՌԴ-ն չպետք է կայուն լինի, ՌԴ-ն պետք է մասնատվի ու փլուզվի։ ՌԴ-ն չլիներ, Հայաստանը Թուրքին կուտեր։ Հայկ Թորոյան։